Ելակետ կետ է, մշարունակելով լավագույն է Հայաստանում շարքը այս անգամ հարցումները իրականացրել մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում գտնվող խանութներում, սուպերմարկետներում, թե մեր հայրենակիցները հայրենական արտադրության հավքի արտադրող ընկերությունների որ արտադրանքին են նախապատվություն տալիս։ Հայաստանյան շուկայում հավքիթի տեղական արտադրողների կողմից առաջարկվող արտադրանքից մեր հայրենակիցները նախընտրում են Արաքս թռչնաֆաբրիկայի հավքիթի թարմ տեսականիները։ Նշենք, որ Արաքս թռչնաֆաբրիկան առաջարկում է տարբեր քանակի 6-10-15 տեղանոց փաթեթավորման թարմ հավքիթներ, որոնք առկա են Հայաստանի մարզերի և մայրաքաղաքի խանութներում և սուպերմարկետներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։